Fischer, Tigran Khazmalyaner. Մեծ արգո, պարոն նախագա, սիրելի հայ ժողովուրդ, եղբայրներ և քույրեր, այսօր դեռևս և անգամ այս հարթակից կոչեր են հնչում գործող նախագային, ազգային փրկության, համերաշխության իրար հասկանալու կոչեր, Սինը, իզուրը, սուտը, գործող նախագահ կանգնած է ձեր դիմաց, որովհետև նախագահ չեն դառնում Երևանը սումգայիտ դարձնելով, կեղծելով, ստելով, այդպես նախագահ չեն դառնում, մենք այն հազվագյուտ ժողովուրդներից ենք, որ իրար դիմում ենք եղբայր և քույր, հայրիկ ու մայրիկ, որովհետև մենք ազգս հասկանում ենք որպես ընտանիք, այլ ոչ թե ազգ պետություն, ազգ համայնք, մենք ազգ ընտանիք ենք, և ընտանիքի մեջ հարիր է սերը, համերաշխությունը, հարգանքը, փոքրին և մեծին, նախ և առաջ սերը, այլ ոչ թե մրցակցությունը, գայլի օրենքը, թույլին տապալելու ուժեղին մեծացնելու, տրզելու օրենքը, նման բան մենք չենք ընդունել և չենք ընդունի։ Այս պայքարը Ռաֆու և Սերժի պայքարը չեն։ Ինչ է, չգիտենք մենք, որ իրենք կեղծելու են, գիտենք, բայց իրենք համոզված էին, որ 15-20 տարվա մեջ մենք ստրուկ ենք դարձել, և իրենք չարեջար սխալվեցինք, մենք ստրուկ չենք, և իրենք ամենից շատ վախենում ենք մեր ազատությունից, ազատատենչությունից, մեր արժանապատվությունից, որովհետև մենք դեռ ևս մնում ենք եղբայր և քույր, հայր ու մայր, ահա ինչու մենք Ռաֆին դիմում ենք անունով, որովհետև նա մեր եղբայրն է, եղբայրություն է պետք, բայց նշանակում է դա արդյոք, որ մենք այդ համակարգին պետք է դիմենք խնդրանքներով, զիջեք, հեռացեք, չեն զիջի, չեն հեռանա, մեր տուն գողեր են մտել, գողերին տնից հեռացնում են, այլ ոչ թե թողնում են, հեռանում են տնից, և մենք պայքարը չի կարելի թողնել միայն Ռաֆի թեև լայն, բայց միայնակ մարդու ուսերին, դա իրեն պայքարը չէ, դա մեր պայքարն է։ Ռաֆին ասել էր մի քանի օր առաջ, իջեցրեք բոլոր կուսակցական դրոշները, և դա շատ թանկ արժ է, այստեղ պետք է ծածանվի միայն մեկ դրոշ, Հայաստանի Հանրապետության դրոշը, ոչ մի կուսակցություն, ոչ մի աղանդ, ոչ մի առաջնորդ ու կուրկ չի կարող բրկել ողջ ժողովուրդը։ Ինչ պետք է անենք մենք այսօր, չթողնելով նրան մենակ, ոչ միայն գալով այստեղ և վանկարկելով Հայաստան կամ հաղթանակ, մենք պետք է գործենք նախ և առաջ։ Մենք ունենք գործադիր իշխանության գլխին այսօր ընտրված նախագահ Ռաֆի Հովհաննեսյանին, բայց իշխանությունը դա նաև օրենսդիր և դատական թևեր են, պետք է անմիջապես հարված հասնել իրենց համակարգին, խարխլել այդ համակարգը, իշխանությունը 4 ոտի վրա է կանգնած, որից մեկ ընդիմությունն է, ուրեմն եթե ազգային ժողով կոչված մկների ժողովից դուրս գա հենց հիմա, իրեն ընդիմադիր համարող ուժը, եթե այնտեղից արհամարելով դուրս գա ժառանգությունը, հակը, հոյիդան, ով է մնալու այնտեղ, մնալու է մկների ժողով, այո, այն ինչ կատարվել է, հետրվարի 18-ին ժամը 20-ից սկսած,
Եկեք անունները, եթե եկեք իրեր իրենց անուններով անվանենք. Դա պետական հեղաշրջում է, դա հերթական պետական հեղաշրջում է, եւ պետք չէ մեզ վախեցնել հեղաշրջումով կամ հեղափոխությամբ. Այդ դուք եք արել, այն էլ մի քանի անգամ, տասնամյակներ շարունակ դուք հեղաշրջում եք անում, խլելով սկզբից մեր պապերի վաստակած իրենց աշխատավոր քրտինքով վաստակած հանրային սեփականությունը հանդիսացող գործարանները, տները, ստեղծագործական միավորները, հետո մտնելով մեր գրպանը, իսկ հետո մեզնից գողանալով վերջինը ինչ ունենք մեր ձայները, մենք վերադարձնելու ենք դա, որովհետև դեռևս գործող սահմանադրության մեջ երկրորդ կետում գրված է, որ իշխանությունը Հայաստանի Հանրապետություն, Հենդրա Հանրապետությունը պատկանում է ժողովրդին, և այդ իշխանությունը այստեղ է կանգնած, Գյումրիում, Վանաձորում, Կապանում, ահա որտեղ է իշխանությունը, այլ ոչ թե B26-ում. Դուրս գանք և խարխլենք, տապալենք իրենց ազգային ժողովը, ստեղծենք այլընտրանքային իշխանություն, հենց այստեղ անցնենք օրենսդրական իշխանության, օրենսդիր իշխանության կառուցմանը, ստեղծենք այլընտրանքային դատարան, որը նաև սահմանադրական դատարան պիտի լինի, որովհետև սահմանադրությունից մի բան կա ավելի բարձր, դա ժողովրդի իշխանությունն է, որը հենց այստեղ է իրականացվում, հենց այստեղ եք մենք քվեարկելու նոր խորհրդարանի անդամների, նոր սահմանադրական դատարանի անդամների օգտին. Այլընտրանքային իշխանությունը դա չի նշանակում, որ մենք միայն ռաֆուն ենք դեմ տալու, մենք իրեն ենք պաշտպանելու այնպես, ինչպես նա մեզ է հիմա պաշտպանում. Ոչ պետական հեղաշրջմանը, մենք վերադարձնելու ենք իշխանությունը նրան, ում նա պատկանում է, մեզ, և պայքարը չի գնում մինչև վերջ, մեզ վերջ չկա, և Հայաստանը վերջ չունի, մեր պայքարը ընթանում է մինչև հաղթանակ, ժառանգություն։